Արդարադատության նախարար Դավիթ Հարությունյանը Երևանից խառնաշփոթ է ստեղծել խորհրդարանում, հայտարարելով, որ դատական օրենսգրքում փոփոխությունների և լրացումների մասին օրինագիծն ամենևին էլ սահմանադրական օրինագիծ չէ։ Ես սահմանադրագետ չեմ, ես կարծում եմ, խորհրդարանը պիտի ունենա այնքան իրավական կարողություն, որպիսի որոշի օրենքը սահմանադրական է թե ոչ։ Նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը հենց ազգային ժողովի ամբիոնից հայտարարում, մենք ենք որոշում, օրինագիծը սահմանադրական է թե ոչ։ Ուզում եմ ամբողջ կառավարությունը որոշում կայացնել, որ սա սահմանադրական օրենք չի, եթե ազգային ժողովը որոշեց, որ սա սահմանադրական օրենքի ռեժիմով է քննարկում, որովհետև ազգային ժողովը տենց մեկնաբանեց սահմանադրության և ԱԺԿ կանոնակարգի դրույթները, ուրեմն դա քվեարկվելու է սահմանադրական օրենքի ռեժիմով։ Պարոն Կոստանյանը վստահ է, որ Դավիթ Հարությունյանը խորհրդարանին թույլտվության մեջ չի գցել և չի պատվազրկել մի ամբողջ օրենսդիր մարմնի, ասելով, որ չգիտեն, որ օրինագիծը սահմանադրական չէ։ Դա Դավիթ Հարությունյանի կարծիքն է եղել, հիշեցնենք, որ խոսքը 2007-ին ընդունված դատական օրենսգրքում նոր փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին է։ Կառավարությունը գտնում էր, որ այդ սահմանադրական օրենք լինելու հանգամանքը վերաբերում է նոր դատական օրենսգրքին, որը պետք է ընդունվի, բայց մեր դիրքորոշումը նա էր, որ անգամ հին դատական օրենսգիրքը, որը ընդունվել է մինչև սահմանադրության ընդունումը, հիմա ևս դիտվում է սահմանադրական օրենք։ Դավիթ Հարությունյանը սա գիտի ըստ Գևորգ Կոստանյանի, բայց կա իրավական մոտեցումների տարբերություն, վերջինս վստահեցնում է, որ գոնե ինքը արտադրության նախարարի հետ անձնական ոչ մի խնդիր չունի, մարդը նախկին գլխավոր դատախազի քավորն է, նաև կնունքի քավորը։ Դավիթ Հարությունյանը լուրջ իրավաբան է, հեղինակավոր իրավաբան է, բայց մենք էլ կարծիք ունենք։ Տարբեր լրատվամիջոցներում կա տեսակետ, սակայն, որ Դավիթ Հարությունյանի սլաքն ուղղված է եղել արտարադատության նախկին նախարար հանրապետական Հրայր Թովմասյանի դեմ, վերջինս դա հերքում է։ Ես շատ ջերմ ընկերական հարաբերություններ ունեմ Դավիթ Հարությունյանի հետ։ Դավիթ Հարությունյանը, երբ որ գալիս ազգային ժողով, իմ շենքում, իմ կաբինետում ալնում, ես վերջին մեկ ամսում երևի 20 անգամ կամ 20 օր անցկացրել եմ արտարադատության նախարարությունում տարբեր նախագծեր քննարկելու։ Ավելինս Հրայր Թովմասյանի, պարոն Հարությունյանի ասացում տրամաբանություն կա, բայց եթե նույնիսկ այդպես խորհրդարանի մեծամասնությունն ընտրեց օրինագծի քվեարկության բարձ ճանապարհը, որպեսզի չմեղադրվի այն հեշտ անցկացնելու մեջ։